FM 106 եւ 5 հաճախականության վրա են ձեր ռադիոընթունիչները, եթե Երևանում եք մեզ լսում, FM 101 եւ 5 հաճախականության վրա, եթե Ստեփանակերտում, գործարար 57-ին է լրատվական ռադիոյի եթերում եւ եկամտաբեր գիտություն հաղորդաշարը երկրորդ խոսափողի մոտ ձեզ համար Դավիթ Խումարյանն է աշխատում, առաջին խոսափողի մոտ Լիլիթ Ներսիսյանն է։ Բարի եկեք մեր տաղավար, ուրախ եմ։ Եթե հիշում եք, մենք մեր հաղորդումները պայմանականորեն երկու մասի ենք բաժանում, ավելի շատ եկամտաբեր կամ ավելի շատ գիտություն։ Ես կարծում եմ, որ Լիլիթի դեպքում սա ամենագիտություն թողարկումն է, որը որ մենք այս հաղորդաշարի ընթացքում ունեցել ենք, սա այնքան գիտական հաղորդում է, որ իմ հումանիտար կրթություն ունեցողիս մտավոր ունակությունները չեն բավարարում, որ ես հասկանամ, թե ինչի մասին է խոսքը, դրա համար պիտի խնդրեմ, որ հենց այդ տեղից սկսենք, ինչով եք դուք զբաղվում, որտեղ, որ հիմնարկությունում եւ ինչա դա ընդհանրապես։ Մենք մի փոքր նախազրույց ենք ունեցել, բայց ես որոշեցի, որ ճիշտ կլինի նախազրույցը տաղավարում շարունակենք, որ ռադիո լսողին էլ պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը։ Համեցեք Լիլիթ։ Շատ լավ։ Ես կենսաինֆորմատիկայի մասնագետ եմ։ Կենսաբան ծրագրավորող, եթե ավելի պարզ բառերով արտահայտեմ։ Կենսաբան ծրագրավորողները այդ մարդիկ են, որ կենսաբանական տվյալները մշակում են, որպեսզի տվյալներից ստանան գիտելիք։ Այդ օգտագործում են դրա համար մաթեմատիկա, վիճակագրություն, հա, ծրագրավորման հիմունքները, ստեղծում են ծրագրային փաթեթներ, որ իրենց այդ բանը տվյալներից դեպի գիտելիք ճանապարհը կարողանան ապահովել, փորձեն բացատրել, ինչ տվյալի մասին է խոսքը ու ինչ գիտելիքի մասին է խոսքը։ Տվյալները դրանք կենսաբանական լաբորատորիաներում, հա, սպիտակ խալատներով մարդիկ գեներացնում են, երբ անում են որոշակի փորձեր, օրինակ իրենց առջև հարցադրում են դնում, ինչով են տարբերվում հիվանդ եւ առողջ մարդիկ, հա, եւ վերջերս տեխնոլոգիական բավականին մեծ զարգացումներ են տեղի ունեցել ու այդ լաբորատորիաներում գնալով ավելի ու ավելի մեծ քանակի տվյալներ կարելի է ստանալ մարդու մասին, հա, որպիսի համատես առողջ եւ հիվանդ մարդկանց խմբերը կարող ես տեսնել, թե ինչ գենետիկական, հա, տարբերություններ կան իրենց միջև, կարող ես տեսնել, թե միջավայրը ինչպես ազդել, որպիսի այդ գենետիկական տարբերություններն արտահայտվեն, կարող ես տեսնել, ինչ բակտերիաներ են ապրում իրենց օրգանիզմում եւ այլն եւ այլն։ Այս տվյալները իրենք ծավալով բավականին մեծ են, հա, մի փորձից կարող են տերաբայթերով տվյալներ դուրս գալ։ Ընդ որում բանը կանխատեսումն այնպիսին է, որ 2025 թվականին գենոմիկայի ոլորտում գեներացվող տվյալները ավելի մեծ ծավալ կլինեն ամեն տարի առաջացող տվյալները, քան աստղագիտության ոլորտում, քան սոցիալական մեդիայի բոլոր սուպեր համակարգիչները իրար հետ վերցրած, հա, գենոմային ոլորտի տվյալներ դրանք անցնելու են։ Ու այստեղ արդեն այս տվյալների մշակման հարցն է, հա, առաջ գալիս, ու կենսաինֆորմատիկները այստեղ գալիս են օգնության կենսաբաններին, որպիսի կարողանան այդ տվյալների բազմազանության մեջ գտնել հենց այն տարբերությունը, որ բացատրում է, օրինակ, հիվանդների եւ առողջների միջև տարբերությունը, որպիսի հասկանան հիվանդության զարգացման մեխանիզմները, որպիսի հասկանան, թե որ սպիտակուցը կամ որ գենն է պետք թիրախավորել դեղամիջոցների մշակման ժամանակ եւ այլն եւ այլն։ Հա, գիտելիքը արդեն հենց սա է, հա, վերջնական գիտելիքը, որ դու ասում ես, օքեյ, այս սպիտակուցը պատասխանատու է հիվանդության համար, պետք է այս սպիտակուցի համար դեղամիջոց մշակել։ Դուք եւ ձեր գործընկերները ավելի շատ ծրագրավորող եք, թե ավելի շատ կենսաբան եք։ Այսինքն դրանով զբաղվող մարդիկ իրենք ծրագրավորողներ են, թե այսինքն որ գիտելիքները պիտի ավելի շատ լինեն։ Կան կենսաինֆորմատիկների տարբեր երանգներ։ Կան կենսաինֆորմատիկներ, որ գալիս են ծրագրավորման կամ մաթեմատիկական գիտությունների հիմքով եւ իրենք բնականաբար այդ հատվածով ավելի ուժեղ են, կան որ կենսաբանության ոլորտից են գալիս։ Ինչի եմ ասում գալիս, որովհետեւ կենսաինֆորմատիկան ինքը չնայած 20-30 տարվա պատմություն ունի, բայց մաքուր կենսաինֆորմատիկական կրթական ծրագրերը իրենք դեռևս շատ չեն, հա, այսինքն այս տեխնոլոգիական հեղափոխությունը, որ տեղի ունեցավ ու թույլ տվեց այսքան մեծ թվով տվյալներ
ստանալ, ինքը ավելի արագ է դեռևս տեղի ունենում, քան կրթական ծրագրերը ամբողջ աշխարհում հասցնում են դրա հետևից։ Այսինքն մաքուր կենսային ինֆորմատիկայի մասնագետ պատրաստող ծրագրերը գնալով շատանում են, բայց դեռևս այդքան շատ չեն։ Ու հաճախ կենսաբանը կամ ծրագրավորողը կամ մաթեմատիկոսը իր ուղղությունը մի քիչ փոխում է, մաթեմատիկոսը սովորում մի քիչ կենսաբանություն, կենսաբանը ծրագրավորում, որպեսզի իրենք հատվեն ինչ-որ տեղում։ Ավելի հաճախ են հանդիպում թարգմանիչ կենսաինֆորմատիկները, ես անձամբ ինձ այդ շարքին եմ դասում, որոնք անձամբ ես շատ լավ կենսաբանություն չգիտեմ և շատ լավ ծրագրավորող չեմ և մաթեմատիկոս էլ չեմ, բայց ես կարողանում եմ հասկանալ բոլոր այդ երեք ոլորտների լեզուն, ես կարող եմ կենսաբանի խնդրի դրվածքը հասկանալ և թարգմանել այնպիսի լեզվի, որ մաթեմատիկոսը հասկանա, հա, և հակառակը։ Իսկը մենք թարգմանիչներ ենք, մենք կարողանում ենք այդ հաղորդակցությունը ապահովել։ Տեսեք, խնդիրների մասին խոսեցիք, այ խնդիրները ով է դնում, կենսաբանները, ծրագրավորողները, թե մարդիկ, ովքեր որ, թե բժիշկները, որոնք որ հետո օգտագործելու են արդյունքները ձեր և կենսաբանների, այսինքն ձեր ներլուծության, խնդիր դնողը ովքեր են ձեր ոլորտում։ Այդ էլ շատ լավ հարց, խնդիր դնողը կարող են լինել այդ ձեր թվարկված բոլոր մասնագիտությունների տեր մարդիկ։ Կենսաինֆորմատիկների մի մասը իրենք տվյալների վերլուծության ծառայության մեջ են ներգրավված, իրենք անձամբ խնդիր չեն դնում, բայց իրենց մոտենում է կենսաբանը, որ վաղուց խնդիրը դրել է, փորձը արել է, հա, ստացել է տվյալները և իրեն պետք է այդ տվյալների վերլուծությունը ստանալ և նույնիսկ այդ վերլուծությունից հետո մեկնաբանությունը կենսաբանական, նորից կենսաբանն է անում, հա, ու հիմնականում այդ կենսաբանները աշխատում են այդ տվյալների վերլուծության ծառայությունների հետ, ու այդ ծառայություններում աշխատում են կենսաինֆորմատիկները, որոնք անձամբ խնդիր չեն դնում։ Այսինքն կենսաինֆորմատիկան ինքը կենսաբանների գործունեության ինչ-որ մի հատված է, ճիշտ եմ հասկանում, որը որ կենսաբանները դրանով չեն զբաղվում, այսինքն իրանք ոնց որ… Այդ իրավիճակը փոխվում է, այս ես ձեզ մի սցենար նկարագրեցի, հա, հիմա մենք թևակոխում ենք դարաշրջանը, այսպես ասած, երբ իրականում ուղղակի երևի մի 10 տարի հետո դժվար կլինի բաժանել կենսաբան կամ կենսաինֆորմատիկ, քանի որ կենսաբանները իրենք փորձում են ծրագրավորումը սովորել, որպեսզի իրենք իրենց տվյալները կարողանան վերլուծել, և կան շատ կենսաինֆորմատիկներ, որոնք հենց խնդիրը դնողն են, հա, որոնք հասկանում են և էքսպերիմենտալ մեթոդաբանությունը, թե ինչ է հնարավոր անել լաբորատորիայում, ինչ խնդիրա հնարավոր լուծել, ինչ խնդիրա պետք լուծել այս պահին, հա, թե բժշկությանը, թե կենսատեխնոլոգիաներին, իրենք այդ խնդիրը դնում են, իրենք վերլուծում են, իրենք ստանում են տվյալները, իհարկե թիմի մասին է խոսքը, հա, բայց կարող են կենսաինֆորմատիկներ լինել այդ ամբողջ պրոցեսի ղեկավարը, ու կան մաթեմատիկոսներ, որոնք ոչ թե կենսաբանական խնդիր են դնում իրենց առջև, այլ դնում են խնդիր ստեղծել ալգորիթմ կամ ինչ-որ ծրագրային փաթեթ, որը թույլ կտա վերլուծել տվյալների ինչ-որ տիպ, որ մինչև այդ հնարավոր չէր վերլուծել, կամ վերլուծել շատ ավելի արդյունավետ։ Այսինքն իրենք հասկանում են վերլուծության բացերը և իրենք առաջարկում են մաթեմատիկական լուծում դրան, հա, դա էլ է ինչ-որ խնդիր, բայց իրենք արդեն մաթեմատիկական խնդիր են դնում իրենց առջև։ Տեսեք, մենք այս տաղավարում, նաև այս հաղորդման շրջանակում շատ հաճախ խոսել ենք IT սեկտորի մասին, ինչ որտեղ դուք էլ եք IT սեկտորի մեջ, հա, բարձր տեխնոլոգիաների մեջ եք։ Եթե վերջին տարիներին, չգիտեմ, 5 տարում, 7 տարում Հայաստանը կարծես թե ինչ որ դիրք ունի համաշխարհային IT քարտեզում, հա, այսինքն գոնե ինչ որ X մասնագիտական շրջանակում Հայաստանը որպես պետություն գոյություն ունի, մարդիկ գիտեն, թե ինչ է Հայաստանը, ինչ է արտադրում IT ոլորտում, ինչ ունակություններ ունի, ինչ հնարավորություններ ունի։ Ոնց է վիճակը ձեր մոտ այդ դաշտում։ Դադար տանք, սիրելի ռադիոլսողներ, լուրեր կլինեն լրատվական ռադիոյի եթերում, մինչ այդ հիշեցնեմ, որ եկամտաբեր գիտություն հաղորդաշարի գործընկերը Formula VC-ն է, Հայաստանի Հանրապետությունում գրանցված վենչուրային ֆոնդ։ Formula VC-ն ունի ներդրողներ ավելի քան 10 երկրներից, հիմնականում ՏՏ ընկերությունների հիմնադիրներ են, որոնք ոլորտում ունեն մեծ փորձ։ Եկամտաբեր գիտություն հաղորդաշարի հաջորդ գործընկերը Bana Angels-ն է։ Bana Angels-ը հրեշտակ ներդրողների հայկական ցանց է, որտեղ կան 50 ներդրողներ ավելի քան 12 երկրներից։ Պատմեմ մի քիչ իմ բանը, պատմությունը, հա, ինչպես ես հայտնվեցի այս ոլորտում, ինձ թվում է բավականին
լավ օրինակա, որպեսզի հասկանանք դաշտի վիճակը, ես սկսել եմ իմ կարիերան, այսպես ասած, բակալավրի տարիներից, երբ սկսեցի ինքնակենսաբանության ֆակուլտետն եմ ավարտել ԵՊՀ-ի, նաև Ամերիկյան համասարանի համակարգչային գիտությունների մագիստրատուրան ու երրորդ կուրսից սկսել եմ մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում բաներ անել, փորձեր անել։ Հա, պրակտիկաս սկսել եմ այնտեղ, սկզբում որպես էքսպերիմենտալ, հա, տարբեր լաբորատորիաներում փորձել եմ այնտեղ ԴՆԹ անջատել, հետո նայել մեր իմունային համակարգի բջիջներին եւ այլն եւ այլն։ Հետո 11 թվականին արդեն իմ ապագա ասպիրանտուրայի ղեկավարը Արսեն Արաքելյան ինքը բացեց կենսաինֆորմատիկայի խումբ։ Մինչև այդ կենսաինֆորմատիկայի խմբեր կային Հայաստանում, բայց իրենց բանուղվածությունը մի փոքր այլ էր։ Իրենք զբաղվում էին կառուցվածքային կենսաինֆորմատիկայով, այդ մոլեկուլների 3D կառուցվածքի, երաչափ կառուցվածքի մոդելավորումն է։ Հա, նոր դեղամիջոցների մշակումը, սպիտակուցների թիրախավորումը, մեքենայական ուսուցման արդեն այս վերջերս կիրառումը AlphaFold-ի պայծառ օրինակով, այդ ուղղության օրինակներ են։ Բայց գենոմիկայի ոլորտը, որի մասին խոսում էի ի սկզբանե, հա, այդ տերաբայթներով տվյալների մշակման խնդիրը, այդ ոլորտում կենսաինֆորմատիկայի խումբ մինչև 11 թիվը չկար։ Երբ բացվեց այդ խումբը, մենք երկար ժամանակ երկու հոգով էինք, հա, ես ու ղեկավարս, հետո սկսեցին ինչ-որ մարդիկ գալ, գնալ, մնալ եւ այլն եւ այլն։ Ես իմ բան ասպիրանտական թեման բավականին հետաքրքիր էր, մեծ հետաքրքրությամբ անում էի ու նաև մասամբ համագործակցում էի Գերմանիայի Լայպցիգի համասարանի հետ, այնտեղ էլ պաշտպանել եմ 17 թվին թեզս ու դրանից հետո գնացի բան հետ դոկտորական, հա, post-doctoral հետազոտություններ անելու արդեն Շվեդիա Կարոլինսկայի համասարան։ 21 թվականին, երբ ես մտածում էի հետ վերադառնալ, ինչ եմ անելու Հայաստանում եւ այլն, ի սկզբանե հայս մտածում էի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում կշարունակեմ, գուցե ինչ որ փոքրիկ խումբ ունենամ որպես Երևան երիտասարդ ղեկավար, բայց 11 թվին հիշեցի, որ մենք խմբում 2 հոգի էինք, 21 թվին այդ խմբում 3 հոգի էին։ Հա, իսկ կենսաինֆորմատիկան այդ այն մասնագետներն են, որոնց կարիքը սարսափելի շատ կա Հայաստանի թե գիտական հիմնարկներում, թե ոչ գիտական հիմնարկներում, սկսած բժշկական հիմնարկներից, դիագնոստիկ լաբորատորիաներից, վերջացրած կենսաթեխնոլոգիա, գյուղատնտեսություն եւ այլն եւ այլն։ Այդ մասնագետների առկայությունը շատ կարեւոր նախապայման է, որպեսզի ինդուստրիան այդ ոլորտի գա Հայաստան, հա, ժամանակակից բժշկությունը, կենսաթեխնոլոգիաները գան Հայաստան։ Այդ մարդիկ շատ կարևոր են Հայաստանի համար ու իրենք չկան։ Այսինքն 21 թվին ես նայում էի գիտության տեխնատուի աստիճան այդ ոլորտում, ունենք ես ու իմ ղեկավարը։ Հա, ու երկու ասպիրանտ, որ իր խմբում կային, այստեղ հասկանալի էր, որ պետք էր ստեղծել առանձին կառույց, որը կզբաղվի, ավելի պրոակտիվ կզբաղվի նոր խմբերի ստեղծմամբ։ Այսինքն պետք չէր ստեղծել լաբորատորիա ուղակի, որը կզբաղվի ինչ-որ հետազոտություններով ու քիչ-քիչ ուսանողները կգան։ Պետք էր ստեղծել մի կառույց, որը կանի շատ ավելի, կունենա շատ ավելի մեծ գործառույթներ, քան ուղակի հետազոտություն անելն է։ Այդ գործառույթների մեջ մտնում է հենց այդ միջազգային միջավայրի ստեղծումը, որը ինքնին կլինի բազմաբաղադրիչ եւ ավելի ինստիտուցիոնալ։ Ավելի ինստիտուցիոնալ, ինքը եւ ենթակառուցվածքի ստեղծման մասին կմտածի եւ միջավայրի եւ կմտածի, թե ինչպես ներգրավել ապագա խմբի ղեկավարներ, որպեսզի լաբորատորիաների թիվը շատանա եւ շատ ավելի մեծ արագությամբ մենք ունենանք նոր մարդիկ, որ ներգրավում են եւ սովորում են այս ուղղությամբ աշխատել։ Ու ստեղծվեց Հայաստանի կենսաինֆորմատիկա ինստիտուտը։ Երբ մենք ասում ենք Հայաստանի կենսաինֆորմատիկա ինստիտուտ, ինքը հիմնադրամ է, ՊՕԱԿ-ա, ՍՊՕ-ը։ Ինքը գիտակրթական հիմնադրամ է, մասնավոր ու հա, ինքը իր առջև դրել է, հա, կենսաինֆորմատիկայի ոլորտում մասնագետներ ստեղծել այդ նպատակը, ու հա, նախորդ տարվանից սկսած այս պահին մենք մի 20-25 հոգի ենք թիմով, թիմը միջազգային նա 15 հոգին ուսանողներ են Հայաստանում։
25-ից 15-ը, այսինքն մեծ մասը ուսանողները։ Մեծ մասը ուսանող են ու մեծ մասը բակալավրի ուսանող են։ Հա, շատ կարևոր մի կետ է, մենք մեր արչև դրել ենք շատ ավելի դժվար նպատակ, որ մոտակա տարիներին մենք ներգրավենք մեր ոլորտը եւ ասպիրանտուրայի ու հետ դոկտորական մակարդակի հետազոտողների։ Այս պահին մենք ներգրավել ենք, բայց դրսից մարդկանց, ովքեր իրենց ժամանակի մի մասը տրամադրում են մեր հետազոտություններին, բայց որպեսի մարդը հավաքվի եւ գա Հայաստան, դա շատ ավելի դժվար առաջադրանք է, թե ֆինանսապես, որպեսի կարողանաս այդ առաջարկը անել, եւ թե որպեսի կարողանաս այն միջավայրը ապավել, որպեսի այդ մարդը իրեն արդյունավետ զգա Հայաստանում։ Ֆինանսներին հասանք։ Դրա մասին դուք խոսեցիք, դուք սկսեցիք եւ ես ուրախ եմ, որովհետեւ դա իմ հաջորդ հարցը պիտի լիներ։ Ո՞նց է ֆինանսավորվում ձեր ինստիտուտը։ Մեր ինստիտուտը այս պահին ունի ֆինանսավորման 3 աղբյուր՝ նվիրատվություններ, դրամաշնորհներ գիտական եւ համագործակցություն կենսատեխնոլոգիական ընկերությունների հետ։ Եկեք վերջից սկսենք։ Ինչ է համագործակցությունը, ինչ է ենթադրում իրենից։ Համագործակցությունը տարբեր տեսակների է լինում։ Մենք մինչև կենսաինֆորմատիկա ինստիտուտի ստեղծումը, նաև մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում տվյալների վերլուծության ծառայության մեջ ներգրավել ենք։ Այսինքն երկար տարիներ, թե ես, թե Արսենի խումբը համագործակցել են կենսաբանների հետ, ովքեր դրել են խնդիր, մեզ պատվիրել են այդ տվյալների վերլուծությունը, ու դա մեզ մոտ բավականին լավ է ստացվել, ես կասեի, ու հետաքրքիր մի տենդենս կար, մենք մեր աշխատավարձերի, հա, առումով չէինք համատվում Հնդկաստանի ու Չինաստանի հետ։ Եկամտաբեր գիտություն հաղորդաշարի գործընկերը Formula VC-ն է, Հայաստանի Հանրապետությունում գրանցված վենչուրային ֆոնդ։ Formula VC վենչուրային ֆոնդի ստարտափների ընդհանուր գնահատականը ավելի է քան $150 million։ Formula VC վենչուրային ֆոնդը ներդրումային շրջանի 12 ամիսների ընթացքում կատարել է 13 ներդրում։ Bana Angels-ը հրեշտակ ներդրողների հայկական ցանց է, որտեղ կան 50 ներդրողներ ավելի քան 12 երկրներից։ Ինքը կենսաինֆորմատիկայի շուկան, մի քիչ նախաբան տամ միջև բուն թեմային ասնելը, կենսաինֆորմատիկայի շուկան բավականին արագ աճող շուկա է, 11% աճահա բանանում նախատեսվում միջև 27, հա, միջև 27 թիվը, այդ CAGR որ ասում են, եթե համատական տանենք, հա, բանը ֆարման ինքը 6-ից 10% կախված, թե ինչպես ես հաշվում, բանը առողջապահությունը 13% մոտավորապես, կենսաինֆորմատիկան ինքը բավականին արագ հասնում է այդ աճի տեմպերին, ու աճի տեմպերի բավականին մեծ մասը ընկնում է հենց այդ տվյալների վերլուծության ծառայությունների ոլորտին, ու հիմնականում աշխարհագրությունը, եթե նայենք, դա Հնդկաստան, Չինաստան, ովքեր կարողանում են տվյալների վերլուծությամբ զբաղվել, բան տվյալների վերլուծություն կարողանալ ստանդարտ գործիքներով, հա, եթե լինես բանը էժան ալտերնատիվ, հա, արևմտյան ընկերություններին կարող ես անել ստանդարտ գործիքներով արագ, բայց էժան։ Մենք այդպես չենք անում, մենք ունենք մեր մշակած ալգորիթմները, այսինքն մենք ունենք մեր ներդրումը այդ գործիքներին, ինչը մեզ թույլ էր տալիս համատական գնահատակ անել արևմտյան, հա, երկրներին։ Այսինքն եւ նույն չափի տեղեկատվությունից ստանալ ավելի շատ արդյունք, քան դա արվում է, ասենք, Հնդկաստանում եւ Չինաստանում ավելի էժան ծառայություններն են դառնում։ Հա, ավելի շատ, ավելի յուրօրինակ, հա, այն ինչ որ օրինակ ուրիշները չեն կարողանել, շատ կարևոր է, ու հենց գիտության մասնաբաժինը եկամտաբերության մեջ կարևոր է, որ դու ունես քո գիտական աշխատանքը միջև այդ արված, քո գիտական աշխատանքի արդյունքում գործիքներ ունես, որոնք յուրահատուկ արդյունք են տալիս։ Որոնք որ քոնն են, այսինքն որ դու կարողանում ես կիրառես, իսկ այլ ընկերությունները չեն կարողանում։ Ու բնականաբար, եթե դու քո ժամանակի մեծ մասը տրամադրում ես տվյալների վերլուծության ծառայությանը, ինչ որ տարիներ անց դու այդ ուժը կորցնում ես, որովհետև մի քանի տարի անց դու էլ չունես այդ գործիքը, որը յուրօրինակ արդյունքներ ա տալիս, հա, բոլորը կամ սովորում են դրանից օգտվել,
կամ նոր տիպի տվյալներ են առաջանում, տվյալները անդադար փոխվում են։ Որոնք այդ նախկին գործիքներով արդեն հնարավոր չի վերլուծել։ Շատ արագ են հնանում գործիքները, այսինքն գործիքների մեծ մասը 3-4 տարի հետո ուղղակի անպետք են դառնում, հա։ Ու եթե դու այդ ընթացքում ժամանակը տրամադրում ես վերլուծության ծառայությանը, դու գիտությամբ չես զբաղվում, քո արժեքը որպես ծառայություն մատուցող ընկնում։ Հասկացա, այսինքն ու հետևաբար սկսում ես էլ չես կարողանում թանկարժեք ծառայություն մատուցել, որովհետև գործիքները թարմ չեն։ Ու այս խնդրի լուծումը իհարկե անել քիչ-քիչ, հա, ամեն ինչից, բայց քանի դեռ մենք շատ չենք թվով, դա մի քիչ դժվար է մեզ մոտ ստացվում, ու մենք նախընտրեցինք համագործակցել կենսատեխնոլոգիական ընկերությունների հետ ուրիշ ձևաչափերով։ Ձևաչափերից մեկը դա մեր բան համագործակցությունը, օրինակ, ամերիկյան Agenus ընկերության հետ։ Այս ընկերությունը ինքը զբաղվում է իմունոթերապիաների մշակմամբ քաղցկեղների դեմ պայքարելու համար, ու իրենք մեզ հետ համագործակցում են, իրենք հետաքրքրված են նրանով, որպեսզի մենք ստեղծենք թիմ, որը զբաղվում է իրենց հետաքրքրող խնդիրներով, բայց բազային գիտական մակարդակով, հա։ Օրինակ մենք ուսումնասիրում ենք լյարդի մետաստազները, այսինքն քաղցկեղի տարածումը դեպի լյարդ, և փորձում ենք հասկանալ, ինչ տարբերություններ կան մարդկանց միջև, ու բնականաբար այս տարբերությունների հիման վրա հետո գուցե կարողանանք ասել, թե ինչու որոշ մարդիկ պատասխանում են, հա, թերապիային, որոշները ոչ, հա։ Բազային ինքը վերլուծությունն է, այսինքն մենք գիտությամբ ենք իրականում զբաղվում և նոր բաներ ենք սովորում ընթացքում, բայց այդ թիմի ձևավորումը, հենց այդ էքսպերտիզայի ձևավորումը հետաքրքիր է հենց այդ ընկերությանը, հա։ Ձևաչափերից մյուսը մեր համագործակցությունն է անգլական ստարտափի հետ, Vivan Therapeutics կոչվող ստարտափի հետ։ Իրենք անհատականացված, հա, այլի քաղցկեղների անհատականացված թերապիայով են զբաղվում։ Այս դեպքում իրենք ավելի մեծ վերահսկողություն ունեն պրոցեսներին, մենք իրենց հետ համատեղ ընտրում ենք մասնակիցների, հա, թիմի անդամներին, և թիմի անդամները իրենք անմիջապես ներգրավում են հենց այդ ստարտափի աշխատանքներում ամենօրյա ռեժիմով, այսինքն իրենք ըստ էության աշխատում են ստարտափի համար, բայց ներգրաված են Հայաստանի կենսաինֆորմատիկա ինստիտուտի անդամ որպես, ու կենսաինֆորմատիկա ինստիտուտը իրենց տալիս է այն միջավայրը, որը թույլ է տալիս իրենց կենսաինֆորմատիկայի ոլորտում զարգանալ, հա, քանի որ ստարտափը ինքը մեծամասամբ այնտեղ էքսպերիմենտալ աշխատանքների վրա է հիմնվում, այդ կենսաինֆորմատիկա ինստիտուտի միջավայրը թույլ է տալիս անդամներին աճել այդ ոլորտում, ու նաև շարունակականությունն է ապահովում, որպեսզի մենք հետագայում նոր թիմի անդամներ բերենք այդ ստարտափին, հա։ Այս երկու ձևաչափերով համագործակցությունը բավականին արդյունավետ են, ու մենք հույս ունենք, որ հետագայում իրենք կաճեն, արդեն աճ գրանցել ենք, հա, այսինքն մի հոգուս դարել ենք երկուս, և հետո երեք, և այլն, և այլն։ Լիլիթ, տեսեք, ամեն հաղորդման վերջում այս շարքի ես գործընկերներին հարցնում եմ, մենք քննարկում ենք այս կամ այն ոլորտի գիտական սերնդափոխության հարցը։ Մենք մի փոքր դրանից խոսեցինք սկզբում, դուք պատմեցիք, որ կան բակալավրներ, հիմա դուք աշխատում եք, որ ասպիրանտական ծրագիր լինի նաև, բայց եթե գնանք ամենասկզբին, այդ մենք այս վերջի տարվա ընդունելության տվյալները կային, որ կար հատկացված այսքան տեղ, բայց իրականում ընդունվեց այսքան մարդ, և այլն, նախ ինչ պիտի արվի, որ ըստ ձեզ, որ սերունդը գնա դեպի գիտություն, և ինչ պիտի արվի, որ առավել ևս գնա դեպի ձեր գիտությունը։ Այդ շատ լավ հարց է, ու ինձ թվում է այս հարցին ես ուրիշ կերպ կպատասխանեի մինչև 21 թիվը, հիմա արդեն պատասխանը փոխվել է զուտ փորձառությունից ելնելով։ Մենք նոր սերնդին ներգրավելու համար կազմակերպել ենք երկու ամառային դպրոց։ Ամառային դպրոցը ինքը տևողությամբ 3 ամիս տևողություն ուներ, օրական 7 ժամ։ Հա, լրիվ դուրիքով աշխատանքի նման ուսանողները 3 ամիս պետք է մասնակցեին, մասնակցել են 2 տարին էլ, ու զարմանալի թվով, մեծ թվով ուսանողներ հետաքրքրված էին ոլորտով։ Առաջին տարին մի քիչ տարբերություն կար մասնակիցների, ավելի ճիշտ դիմողների միջև, բավականին մեծ էին դիմողները, որոնք լավ չէին պատկերացնում ինչա կենսաինֆորմատիկան։
Հա, մարդիկ գալիս էին, ովքեր հետաքրքրված են ուղղակի ինչ-որ առողջապահական ոլորտով կամ ինչ-որ տեխնիկա, տեխնոլոգիական ոլորտով, հա, կամ կենսավիճակագրությամբ, որը մի փոքր այլ է, մոլեկուլային կենսաբանության մակարդակի վերլուծություններ չեն, երկրորդ տարին արդեն շատ ավելի թիրախային էր ընդրանքը, չնայած գովազդի միջոցները, մեր տարածման, ինֆորմացիայի տարածման միջոցները նույնն էին, բայց ամեն դեպքում ինչ-որ աշխատանքի արդյունքում համայնքի հետ այդ իրավիճակը փոխվեց, այսինքն ընդհանուր առմամբ ես ոնց հասկանում եմ կենսաինֆորմատիկան ավելի հասկանալի մարդկանց ինչի մասին է, համենայն դեպս մեր թիրախային խմբին։ Ստեղ մի ուրիշ խնդիր կա, մենք ունենք վատ, շատ վատ աշխատող էկոհամակարգի խնդիր Հայաստանում, քանի որ գրեթե չկան շուկայի, ես կասեի գենոմային կենսատեխնոլոգիայի սենց ձևակերպեմ, այսինքն այդ կենսատեխնոլոգիան ինքը կա, ուղղակի լավ չի աշխատում, հա, այդ ժամանակակից կենսատեխնոլոգիաների ու ժամանակակից բժշկության, գենոմային բժշկության ոլորտն է, շուկան չկա։ Եկամտաբեր գիտություն հաղորդաշարի գործընկերը Formula VC-ն է, Հայաստանի Հանրապետությունում գրանցված վենչուրային ֆոնդ։ Formula VC-ն ունի ներդրողներ ավելի քան 10 երկրներից, հիմնականում ՏՏ ընկերությունների հիմնադիրներ են, որոնք ոլորտում ունեն մեծ փորձ։ Եկամտաբեր գիտություն հաղորդաշարի հաջորդ գործընկերը Bana Angels-ն է։ Bana Angels-ը հրեշտակ ներդրողների հայկական ցանց է, որտեղ կան 50 ներդրողներ ավելի քան 12 երկրներից։ Այս պահին 1-2 ընկերություն Ռուսաստանից են եկել վերջին դեպքերից հետո, բայց եթե դեպքերը չլինեին, ոչ մի մոտիվացիա չկա, որպես կենսատեխնոլոգիական ընկերությունը, որը պահանջում է, հա, գենոմիկայի և կենսաինֆորմատիկայի մասնագետների առկայություն, եթե լաբորատորիայի ընդհակառուցվածքի մասին չեմ խոսում։ Գա Հայաստան, ու քանի որ շուկա չկա Հայաստանում, կրթական ծրագրերը անգամ եթե ստեղծես, կարող եմ մանրամասն պատմել կրթական ոլորտում ինչ ծրագրեր, որ համալսարանն է առաջարկում, բայց եթե շուկա չկա, ինքը չի աշխատելու, եթե շուկա չկա, ուսանողները ուղղակի չեն ընտրում այդ ոլորտը, որտեվ չգիտեն հետո ինչ կարիերայի հնարավորություններ ունեն, ու խնդիրն առնում է, որ կենսաինֆորմատիկայի լավ մասնագետը անգամ Հայաստանում ինքը բավականին պահանջված է, այսինքն ինքը խնդիր չի ունենում աշխատանքի, բայց երբ ինքը ուսանողը ու ընդունվում է նոր համասան, ինքը չի տեսնում, որ 10 տարի հետո այս վերջնակետին է հասնելու, հա, որովհետև այդ աշխատանքային հնարավորությունները դու ինքդ ես ստեղծում սովորելու ընթացքում, հա, Հայաստանում այդ առանձնահատկությունը կա, չնայած ինքը կենսաինֆորմատիկան բավականին եկամտաբեր է, եկամտաբեր է ԱՄՆ-ում, մենք գիտենք, որ օրինակ մարդու գենոմ նախագիծը, երբ առաջին անգամ պարզաբանվեց մարդու ամբողջական գենոմը ընթերցվեց, մի դոլար ներդրումը ինքը $140 տնտեսական ակտիվություն է բերել, հա, 140 անգամ, 140 անգամ եկամուտ է բերել ներդրումից, հա, հա, ու այդ եկամուտը ինքը գնալով աճում է, որովհետև ինդուստրիան հարմարվում է, ինքը գնալով ադապտացնում է այդ գիտելիքը, որ առաջանում է այդ ոլորտում։ Հայաստանը նույնպես ինքը բոլոր շանսերը ունի, մի քիչ ավելի յուրահատուկ ուրույն ոլորտներում հասկանանք մեր առանձնահատկությունները, հա, ու այն խնդիրները կարանք լուծենք, բայց մենք ունենք շատ մեծ չռեալիզացված պոտենցիալ այս ոլորտում, հա, ու պարզապես այդ բանը շղթան մենք փորձում ենք շերտերով փակել, հա, մենք օրինակ ամառային դպրոց ենք անում, սովորացնում ենք, հա, ուսանողներին հետաքրքրություն ենք իրենց մեջ առաջացնում, իրենք մնում են մեր պրոյեկտներում, են աշխատում, որոնց մեծ մասը միջազգային են, հետո հնարավորություն են ստանում արդեն այդ հիմքով գնալ կենսատեխնոլոգիական ընկերություններ, օրինակ մեր համագործակցություն կենսատեխնոլոգիական ընկերությունների հետ, դա մի քայլ է մի քիչ ավելի մոտիկ գալ այն առաջարկին, որպեսզի այդ ընկերությունը իր մասնաճյուղը օրինակ բացի Հայաստանում, հա, ու դրանից հետո արդեն մենք տեսնում ենք, որ մի քիչ կրթական համակարգում էլ ոնց որ թե հետաքրքրություն է առաջանում, ուսասն շերտային լուծում է պահանջում։ Սիրելի ռադիո լսողներ, ես կարծում եմ, որ հաղորդման երկրորդ հատվածը ավելի հասկանալի էր, քան առաջինը ինձ, ամեն դեպքում ես շնորհակալ եմ շատ, որ ժամանակ եք գտել, դուք շատ կարևոր գործով եք զբաղվում, որ ժամանակ եք գտել սրա մասին խոսելու, մենք կհետևենք ձեր ոլորտին, ժամանակ առ ժամանակ ձեզ կհրավիրենք, դուք էլ մեր ռադիոլսողներին կպատմեք, թե ինչ նոր բան կա ձեր ոլորտում, եկամտաբեր գիտությունն էիք դուք լսում, սիրելի ռադիոլսողներ, Լիլիթ Ներսիսյանն էր մեր տաղավարում, Դավիթ Խումարյանը երկրորդ խոսափողի մոտ էր, մենք կհանդիպենք այսօր այսքանը։ Շնորհակալություն։